Խնդրում եմ, երեկվա տեղի ունեցածին բնութագրող որևէ մեկնաբանություն, ինչ էր դա երեկ Մայրաթոռի բակում։ Բոլորս տեսանք ինչ էր, հայրենադավություն էր, ինչ էր։ Մեր հավատի նկատմամբ ոտնձգություն, ուրիշ ոչ մի բան։ Ինչ է կարծում, հանրային ու քաղաքական շրջանակներն այս պահին ի վիճակի են հարվածը վերցնել իրենց վրա, որպեսզի Մայրաթոռը մնա անսասան։ Ես չեմ կարծում, որ հարված վերցնելու կամ չվերցնելու խնդիր կա։ Ես վստահ եմ, որ այո, հանրությունը ի վիճակի է պաշտպանելու իր եկեղեցին։ Բայց տեսնում ենք, որ մյուս կողմից էլ արդեն քարոզչական տարբեր հնարքներով, հիբրիդային գործակալների դեմ պայքարի ինչ-որ անվան տակ սկսվել են որ պրոցեսներ։ Անկախ որևէ հանգամանքից։ Հիմա ի՞նչ պետք է անենք։ Մենք պետք է առաջարկենք այսօրվա կառավարիչներին, որպեսզի չանեն այդ քարոզչությունը։ Իրանք իրանք գործը թող անեն, եթե այդպես իրանց ձեռնտու է, հանրությունն էլ իր գործը կանել։ Երեկ նախօրեին ավետեցին իշխանական շրջանակները հերթական լուրը Ադրբեջանից փաստորեն դիզվառելիք է ներկրվելու, ասում են դիվերսիֆիկացիայի տիրույթում սա պիտի դիտարկել եւ հրաշալի է, ձեր գնահատականը։ Գիտեք, ես մի քանի անգամ խորհուրդ եմ տվել, հիմա էլ խորհուրդ եմ տալիս առանձնապես պես լուրջ չվերաբերվել իշխանությունների, կառավարիչների կողմից արած հայտարարություններին։ Հիշում եք 10 միլիոն ծառի պատմությունը, 44 օր խաղը հաղթում ենք եւ այլն, այդպիսի 10, 15, 20, 30 օրինակ կարող եմ բերել։ Հիմա ինչ եք ուզում, որ ես ասեմ, էլի։ Դիվերսիֆիկացիա է, թե ոչ սա։ Դիվերսիֆիկացիան մի քիչ այլ հասկացողություն է։ Թող փորձեն, թող փորձենք, տեսնենք էլի, կերևա։ Կասկածում եք, այսինքն, եթե ավարտը լավ կլինի, թե ոչ։ Պարոն նախագահ, պարոն Մարուքյանը ընդդիմադիր դաշտին համախմբման կոչ է անում, իր ձևակերպումն է, Էդմոն Մարուքյանը համախմբման կոչ է անում ընդդիմադիր դաշտին, իր ձևակերպումն է Նիկոլ Փաշինյանին թոշակի ուղարկելու համար, հանրապետականը այս մասով որոշում ունի։ Ես անկեղծ ասած տեղյակ չեմ ձեր ասած հայտարարությանը, ես տեղյակ եմ Իշխան Սաղաթելյանի հայտարարությանը, ոչ միայն հայտարարությանը, այլ Իշխան Սաղաթելյանը եկել հանդիպել ենք եւ բոլոր այդ դրույթները, որ նաեւ Իշխանը Սաղաթելյան շարադրել է գրավոր, ես վաղուց ծանոթ եմ, մենք վաղուց դրա մասին խոսում ենք, այստեղ կարևորը հայտարարություն անելը չի, կարևորը նա է, որպեսզի բոլորը գիտակցեն եւ տակից, կողքից կամ բացահայտ իրար չքննադատեն, հատկապես հանրապետականին։ Չէ, եթե առավոտը ցիրիկուն պետք է մեզ քննադատեն, մենք գնանք այդ մարդկանց հետ ինչ ասենք, էլի։ Ում նկատի ունեք, պարոն նախագահ, քննադատողները հանրապետական։ Դուք մամուլ ընթերցում եք, բայց եթե ընթերցում եք, ուրեմն պետք է իմանաք, էլի։ Ռոբերտ, երկրորդ նախագահի Իշխանական Civic.am կայքը քիչ առաջ հրապարակում է կատարել այն մասին, որ Ազգային անվտանգության ծառայությունը գրավոր հարցման ի պատասխան, դուք էլ կարող եք ծանոթանալ, որպեսզի տեղեկություն է տրամադրել, որ Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանը 1986-88 թվականներին համագործակցել է ԽՍՀՄ պետական անվտանգության կոմիտեի հետ։ Դուք եղել եք երկրի նախագահ, դուք ԱԱԾ-ում եք եղել, այսպիսի տվյալներ ունեք, ունեցել եք արդյոք, եւ սրանք արդյոք գաղտնազերծման ենթակա տվյալներ են։ Եթե Ես այդպիսի տվյալներ չունեմ, այդպիսի ինֆորմացիայի չեմ ծանոթացել ոչ ազգային անվտանգության ծառայության ղեկավար եղած ժամանակ, ոչ նախագահ եղած ժամանակ եւ ընդհանրապես իմ նախկին ծառայեկիցները կարող են հավաստել, ես երբեք այդպիսի հարցերով չեմ հետաքրքրվել, թե ով է համագործակցում ազգային անվտանգության ծառայության հետ, առավել եւս ով է համագործակցել ԽՍՀՄ ՊԱԿ-ի հետ կամ այլ հատուկ ծառայությունների հետ, որտեղ ես դրա իմաստը չեմ տեսնում։ Լավ, ենթադրենք, որևէ մեկը համագործակցել է ԽՍՀՄ հատուկ ծառայությունների հետ, բայց Դրանք, ովքեր դա որպես շատ մեծ բացասական բան են համարում, արդյոք գիտեն, թե որ ուղղությամբ է համագործակցել։ Իսկ եթե համագործակցել է կոնկրետ հետախուզության ուղղությամբ, ապա այդ մարդը այդ երկրին, այդ ԽՍՀՄ-ին կամ որի կազմում նաև Հայաստանի Հանրապետությունն էր, օգուտ է բերել, թե վնաս է բերել։ Այնպես որ ես կարծում եմ, այսպիսի տվյալներ հրապարակելուց առաջ անհրաժեշտ է հասարակությանը ծանոթացնել շատ նուրբ երանգների։ Եթե դա չի լինում, ուրեմն ինչ որ այլ ոչ այնքան լեգիտիմ նպատակ է հետապնդում։ Եվ այս դեպքում ձեզ այդ ոչ լեգիտիմ նպատակը ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ ճնշում գործադրելն է, թե այլ նպատակ։ Խոսքը վերաբերում է ամենայն հայոց կաթողիկոսի եղբորը։ Այսինքն ինչ է, հիմա էլ եղբայրը եղբոր համար է պատասխանատու, հա։ Ախր այս դեպի ուր ենք մենք գլորվում, ես չեմ հասկանում։ Եթե իրոք դա իրականություն է։ Պարոն նախագահ, Կայա Կալասի հայտարարության մասին, էլի, Կայա Կալասը հայտարարել էր աջակցության խնդրանքի վերաբերյալ Հայաստանի իշխանությունների եւ պատրաստվում են փաստորեն արևմուտքից միլիոններ ուղել, որպեսզի հիբրիդային գործակալների դեմ պայքարի այս իշխանությունը։ Սա ինչ է, նախընտրական բացահայտ ուղիղ աջակցություն եւ հնարավորությունները չի փոքրանում արդյոք ընդդիմադիր շրջանակների, որոնք պայքարելու են ընտրություններում։ Հայտարարել թե չհայտարարել, մենք ակնհայտորեն տեսնում ենք եվրոպական կառույցների բացահայտ աջակցությունը այսօրվա կառավարիչներին։ Ես նախորդ անգամ ձեր հարցին պատասխանել Մոլդովայի սցենարի կրկնություն տեսնում եք։ Հիմա նորից պետք է անդրադառնանք։ Ես չեմ կարծում, որ ինչ որ մի երկրում տեղի ունեցած իրադարձությունները նույնությամբ կարող են կրկնվել մեկ այլ երկրում։ Ես, որ համեմատաբար միջին Հայաստանի Հանրապետության քաղաքացուց ավելի շատ եմ տիրապետում ինֆորմացիաների, ես չգիտեմ, թե Մոլդովայում ինչ ա եղել այդպես մանրամասնություններով, որ հիմա ասեմ Մոլդովայի սցենարը ստեղ կրկնվելու է, թե չի կրկնվելու։ Ընդհանուր առմամբ այդպիսի բան, այո, իհարկե, այդպիսի բաներ հնարավոր են, շատ հնարավոր են։ Օրերս Էրդողանը հայտարարել է, որ 2026 թվականին Հայաստանի ուղղությամբ ինչ-որ խորհրդանշական քայլեր են լինելու, ըստ ձեզ ինչ նկատի ունի։ Այսինքն ես այդքան ինֆորմացիայի տիրապետում եմ, որպեսզի կարողանամ կարդալ Թուրքիայի նախագահի Ինչ ուղղությամբ կարող է լինել էլի այդ քայլերը։ Չգիտեմ, բայց եթե խորհրդանշական բառը կա, ապա ձեզ համար դա կարևոր է, ինձ համար կարևոր չէ։ Դե Հայաստանի 2018-ի մասին խոսելով, ի վերջո որոշ փակագծեր բացել եք իմ մի ոդքասթի շրջանակներում, ասում եք, որ եթե ներողություն, եթե ձեր բառերով չեմ ասում, եթե ավելի զուսպ չլինեիք, ապա կգրեիք Նիկոլը ճիշտ էր, դուք սխալվեցիք։ Ի վերջո ստացվում է դուք չսխալվեցիք եւ այդ ովքեր էին այդ դուքի մեջ մտնում, որոնք սխալվեցին։ Ասել եք, որ որոշ ակտիվիստներ, որոշ շրջանակներ, որոնք կարող էին կանխել, ովքեր էին, որ պիտի կանխեին այս ամենը։ Ես ձեզ հարցնում եմ, հա։ Ես վստահ եմ, որ դուք իմ բոլոր հարցազրույցները ուշադիր ընթերցում եք։ Ես ասել եմ, չէ, որ 18-ի մասին ես այլևս չեմ խոսելու։ Սա մեկ, եւ երկրորդ հարցը ձեզ։ Մու չասեմ դուք, որպեսզի չանձնավորեմ, էլի, դուք կարող եք ասել մեկին, ովքեր ընդհանրապես սխալներ չեն ունեցել։ Մեկին, մյուսին, երրորդին, չորրորդին, հինգերորդին, բոլորը սխալական են։ Ով որ սխալական չի, թող գա մեզ մեղադրի։ Ես ասում եմ, այդ դուքի մեջ ում պիտի ավելի իմպիչմենտի գործընթացը, եւ դուք չգրեցիք, ովքեր էին այդ դուքի մեջ մտնում։ Եւ մի դիտարկում եւս, եթե կարելի է։ Եթե մի 10 այստեղ հանդիպման ժամանակ հարցնեք, կարող է խոստանալ, որ մի անգամ էլ եմ խոսելու։ Որովհետեւ դուք հարցազրույց եք տվել Նարեկին, ամենայն հարգանքով Նարեկի եւ Վազգենի նկատմամբ, Բայց նրանք անձինք են, որոնք ակնհայտ համակրանք ունեն ձեր նկատմամբ, շատ լավ են տրամադրված։ Չունեմ, ես օբյեկտիվ եմ, ես առաջարկում եմ օբյեկտիվ լրագրողների հարցերին էլ պատասխանել, չեմ թիրախավորում։ Անպայման, անպայման կպատասխանեմ։ Պարոն նախագահ, ընտրություններին մասնակցելու որոշում կայացվեց, երբ եք որոշում հայտնել դրա մասին։ Դուք առաջիններից մեկը։ Իսկ իմփիչմենտի գործընթացի մասին ինչ փուլում է այս պահին եւ ինչ ակնկալել։ Շարունակվում է, կտեսնենք։ Որևէ պահի մեծ բաներ չեմ կարող ասել, բայց մենք այդ ուղղությամբ մեր գործը շարունակում ենք։